կոչվող երևույթի մասին խոսքավորել մի երկու օր առաջ, պետք չի նշել ում կողմից, պետք չի նշել ով ասել, պետք չի նշել ում համար ասել. Ուզում եմ բարձր ծափահարենք իսկական մտավորականներին, կյանք տված երկրի հողի համար, կյանք տված բոլոր մտավորականությունը սկսվում է այդտեղից, որովհետև ժամանակին չարեցը գնաց կրվելու չմտածեց որիքում։ Եվ մտավորականի տեսակը ինձ համար շարունակողը միշտ նշել է, որ անկախ տեսակետից, անկախ ընտանիքի կրթության չափից, ով հասնում է խրամատ, դառնում է մտավորական, ով կրծքով կանգնում է դեպի ճշնամին, թիկունքը վստահելով իր ժողովրդին, սրբազան ժողովրդին, սրբազան ազգին։ Եվ ինձ համար նաև մտավորականության չափորոշիչ դեռ մի քանի տարի առաջ ես իրեն ասել եմ, նշածող որպես մտավորականի ինձ համար Բագրատ Սրբազանն է, որպես ինքն։ Սրբազան, դու մտավորականն ես, կողքիններիդ էլ հետո։ Աստված առաջ, լավ արի, մտավորականները երբ որ համախմբում են, շապանները ծրվում են, Աստված առաջ։ Իհարկե ես այդ շատար բառը, որ ասեցի, հանկարծ չպրովակացնեմ, որտեղ ով որ այդ առումով ասել է, ինքը ինձ համար մնում է բարձր նշաձողի վրա, և ինքը մնում է իմ համար հանճարեղ երգը։ Հիմա անցնեմ երգիս։